Ողջույն։ Factor TV-ում զրուցելու ենք ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության падգամավոր Տիգրան Աբրամյանի հետ, Վարձես, պարոն Աբրամյան։ Պատերազմի 1 տարին լրացավ եւ ես ուզում եմ վերհիշել, թե այս ընթացքում քաղաքական ուժերը արդյոք յուրացրին տեղի ունեցածը, վերլուծվեց եւ արդյոք քաղաքացին ծրագրեր տեսավ քաղաքական ուժերից իրադրությունից ելք որպես, բայց այդքան էլ շատ կառուցողական աշխատանք չեմ հիշում, այդ անցնող 1 տարվա ընթացքում ավելի շատ քաղաքական գզվռտոցներ էին, դուք նրանց կապիտուլյանտ ու դավաճան եք անվանում, դուք անձամբ դուք չէ, ընդդիմությունը, այսպես ասեմ, նրանք էլ թալանչի ու չգիտեմ, հանցագործ ինչ ասեցին իրար, դուք ընդունում եք, որ քաղաքական դաշտը մինչ այս պահ adekvat չի գտնվել մեր պետության առաջ ծառացած մարտահրավերներին։ Իհարկե համաձայն չեմ այդ մոտեցմանը այն առումով, մի կողմից կարելի է համաձայնվել, որ եղել են փոխադարձ վիրավորանքներ, եղել են փոխադարձ սուր հայտարարություններ եւ այլն, բայց եւ խոսում ենք քաղաքական ուժերի ծրագրերի մասին, որոնք միտված են ստեղծված ճգնաժամից դուրս գալու մասին, մասնավորապես անվտանգային համակարգի կամ Հայաստանի Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ, ապա այստեղ կա մեկ կարևոր նկատառում։ 2020 թվականին տեղի ունեցած պատերազմական գործողությունների օրերին, դրանից հետո հունիսի 20-ին տեղի ունեցած ընտրություններից հետո իրավիճակի պատասխանատուն շարունակում է մնալ իշխանությունը եւ ըստ էության համակարգը եւ քաղաքականությունը ընթանում է իշխանության ծրագրերի շրջանակներում անկախ այն հանգամանքից թե ինչ էին պլանավորել կամ ինչ էին ծրագրել իրենց նախընտրական ծրագրերում կամ առաջ քաշած մոտեցումներում մյուս ուժերը, որոնք այսօր իշխանության մեջ չեն, թեկուզ եւ խորհրդանում են կամ նույնիսկ ընդդիմություն են, որոնք արտախորհրդանական ուժեր են, դա այս պահին այնքան էլ կարևոր չի այնքանով, որ իրենք ընդհանուր քաղաքականության վրա այսօր ազդեցություն չունեն։ Ես մեկ օրինակ կարող եմ բերել, օրինակ այն հայտարարությունները, որոնք ես էի հնչեցնում հետպատերազմյան իրավիճակում, որոնք նպատակ ունեին առաջին հերթին միջոցառումների շարք սկսելու, համալիր միջոցառումների անվտանգության համակարգի վերակազմավորման, վերականգնման վերաբերյալ, դրանք որևէ ձևով լսելի չդարձան իշխանությունների համար։ Այսինքն, եթե նույնիսկ դուրս գանք փոխադարձ մեղադրանքներին, կային նաև մոտեցումներ, որոնք այդ պահին նաև կար որոշակի գիտակցվածություն, որ այս իրավիճակը հետագայում կարող է բերել ադրբեջանական զորքերի միջև Երևան հասնելու եւ այդ ճանապարհին արդեն գորգորոսները, բաները որևէ ձևով որևէ խնդիր չէին լուծելու, բայց նույնիսկ իշխանությունը այդպիսի իրավիճակներում որևէ ձևով իրավիճակին համահունչ չի գործում։ Բայց ընդդիմությունը պետք է ստիպի իշխանությանը լսել իրեն եւ հաշվի նստել իր հետ։ Մենք այսօր ինչ ենք տեսնում, որ նույն անվտանգության հանձնաժողովը այսօր ինչով է զբաղված լինելու։ Զբաղված է լինելու փոխնախագահի չընտրությամբ, հա։ Այսինքն քաղաքացու եւ պետության տեսանկյունից անլուրջ թեմա է, գիտեք, մարդկանց չի հետաքրքրում ով է այդ փոխնախագահը, մարդկանց հետաքրքրում է ընդդիմությունը եւ իշխանությունը արդյոք նստել են եւ իրար հետ դիսկուրսի մեջ են մտել, հեշտ չեղած, եթե նույնիսկ ծրագրի դա չի վերածվում, նույն անվտանգության հարցերի հետ կապված բազմաթիվ, այսինքն մարտահրավերներ կան, այ ինչու չի ստացվում նույն ընդդիմությանը իշխանությանը բերել իր դաշտ կարևոր հարցերի քննարկումների դաշտ, եթե նրանք այդպես միտված չեն, հա, կարևոր հարցերը քննարկել։ Տեսեք, խնդիրը այլ բանում է։ Մենք խոսում ենք տարբեր տեքստերով, մենք խոսում ենք տարբեր բաների մասին։ Իշխանության համար առաջնահերթությունները լրիվ այլ են, ընդդիմության համար լրիվ այլ։ Ես խոսում եմ մեր դեպքում, բնականաբար իրավասություն եմ ներկայացնում մեր խմբակցության մոտեցումը եւ հաշվառելով հանգամանք, որ այդ հանձնաժողովում ես եմ ներկայացնում մեր խմբակցությունը, կարող եմ ասել հետեւյալը։ Այս օրերին, սկսած օգոստոսի 2-ին, այսինքն այս նոր խորհրդանի աշխատանքներից, մենք ունեցել ենք արտահերթ նիստեր, որոնք նպատակ են ունեցել փոխնախագահի խնդիրը լուծելու։ Ունեցել ենք նաև զուգահեռ նաև այլ քննարկումներ եւ հենց այդ քննարկումներն են օրինակ իմ համար հնարավորություն եղել այդ հանձնաժողովի կազմում, ընդ որում դրանք ուղիղ են հեռարձակվում, բարձրաձայնելու հարցեր, իշխանությանը բերելու այն իրական օրակարգ, որի կարիքը այսօր մեր քաղաքացին ավելի շատ ունի։
Սկսած սահմանային իրավիճակից, վերջացրած անհրաժեշտ աշխատանքների անվաշինական աշխատանքների իրականացումը։ Սոտ խոզնավար հատվածում, որտեղ ադրբեջանական զորքերը մայիսի 12-ից ներխուժել են, Գորես-Կապան ճանապարհատվածը, որի մայրուղու անվտանգություն իրականացնում է ԱԱԾ սահմանապահ զորքերը, իրավիճակը երասխում եւ մնացած հատվածներում։ Դրանից բացի բարձրաձայնել եմ նաև զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգի քննարկումների հարցը, որովհետև դրա մասին արդեն 8 ամիս է, 9 ամիս է խոսում են, մենք նույնիսկ դա քննարկել ենք ձեր տաղավարում։ Այդ հարցը ստիպված եմ եղել բարձրաձայնել, հաշվի առնելով, որ նույնիսկ դա պաշտպանության հանձնաժողովում նույնիսկ փակ քննարկումների չի բերվել, եւ այս պարագայում մտահոգությունները շատ ավելի խորանում են, որովհետեւ հասկանում ես, որ իրականում կամ չկա գիտակցվածություն, որ կան խնդիրներ, որոնք հրատապություն են պահանջում, կամ կա գիտակցվածությունը, բայց նպատակային ձևով իշխանությունը համակարգը տանում է վերջնական կազմալուծման։ Իսկ դրա հետևանքները կարծում եմ բոլորի համար էլ արդեն բարձ է ինչ է լինելու։ Եկեք կոնկրետ հարցի անդրադառնանք, հա, մենք շատ հաճախ արհամարում եւ ծաղրում ենք նույն Հայաստանի նկատմամբ թշնամական տրամադրված Ադրբեջանի նախագահի հայտարարությունները եւ լուրջ չենք ընդունում, բայց կյանքը ցույց տվեց, որ այն ինչ որ ասում է, մի օր դրա հետևից այդ մարդը գնում է, հա, հիմա էլ հերթական սպառնալիքն է Հայաստանի ասեն, թե Զանգեզուրի միջանցք պետք է բացվի, հա, մենք դեռևս համբերություն ենք դրսևորում, չնայած մեր համբերությունը նույնպես սահմաններ ունի, երկրորդ Ղարաբաղյան պատերազմը ցույց տվեց, թե ինչ է տեղի ունենում, երբ մեր համբերությունը սպառվում է։ Դուք ունեք կասկած, որ նրանք Ադրբեջանը եւ միգուցե եւ Թուրքիան ուժով փորձելու են բացել այդ միջանցքը։ Կոնկրետ այս հարցը փորձաքննության ենթարկվում է ձեր հանձնաժողովում, մեր անելիքների մասին դուք ստանում եք պատասխաններ կամ տալիս եք պատասխաններ թեկուզ լուծումների տեսքով։ Տեսեք, լուծումների համար կա մի քանի հարթություն։ Ես արդեն ասացի, որ լուծումները պետք է նախ ընդունվեն իշխանության կողմից, ընդ որում դրանք նեղ քաղաքական որևէ շատ չհետապնդող լուծումներ են, որոնք ինքս տարբեր առիթներով առաջադրել եմ։ Կա երկրորդ խնդիրը, Արցախի եւ Հայաստանի շուրջ ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը, որի հետ կապված մենք արդեն տեսել ենք, որ 1 տարի առաջ անհրաժեշտ գնահատականներ չեն ներկայացվել, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է հրապարակային, որ այն կառույցները, որոնք իրեն պետք է ապահովեն համապատասխան տեղեկատվությամբ, նրանք հակված են եղել նրան, որ պատերազմը չի սկսվելու։ Հիմա այս իրավիճակում վստահել այս իշխանությանը, համարել, որ նրանք ունենալու են իրավիճակի գնահատականներ եւ շարժվելու են դրան համահունչ, բնական է, որ տրամաբանական չէ։ Երկրորդը, ինչ վերաբերում է թշնամիներին թերագնահատելուն, բնականաբար անընդունելի է։ Ես կարծում եմ, որ դա բարեհոգեբանական առումով նաև որոշակի ազդեցություն ունեցել է նախորդ պատերազմի ժամանակ մեր հասարակության վրա։ Դրա վրա ազդել է նաև այն հանգամանքը, որ 18 թվականից հետո մեր հասարակությանը նախապատրաստել են խաղաղության, համոզելով, հավաստիացնելով, որ պատերազմ չի լինելու եւ մենք հնարավորություն ենք քաղաքական գործիքներով կամ իրավիճակը ցկցկել կամ հասնել որոշակի մեր համար ընդունելի լուծումների։ Հիմա սրանից հետո իշխանությունը ուզենա թե չուզենա, հարգի թե չհարգի, պետք է վերլուծի այն ազդակները, որոնք գալիս են Թուրքիայից եւ Ադրբեջանից, իսկ դրա համար նույնիսկ խորը գիտահետազոտական կենտրոնների անհրաժեշտություն չկա հասկանալու, որ Ադրբեջանը սպառնում է երկու նպատակով։ Առաջինը ազդեցություն ունենալու քաղաքական գործընթացների վրա եւ առաջին հերթին բանակցությունների վրա ստանալու Հայաստանից պահանջածը, այս դեպքում առաջին հերթին խնդիրը վերաբերում է Միջանցքի թեմային, եւ երկրորդը Թուրքիան եւ Ադրբեջանը բաց հայտարարում են, որ եթե չկարողանանք այս խնդրի լուծմանը հասնել խաղաղ ճանապարհով, ապա պատրաստ են գնալ նաեւ դրա ռազմական ուղով։ Թուրքիան դա ասում է տողատակերով, Ադրբեջանը ասում է շատ ավելի բաց։ Հիմա խնդիրը հետեւյալն է. ինչով է, ինչ ռեսուրսներով է Հայաստանի իշխանությունները դիմագրավելու այս մարտահրավերներին, որտեղ միայն Թուրքիայի հետ ազդակներ փոխանակվելով դա որևէ ձևով խնդիրը չի լուծելու։ Երկրորդը, ինչ քայլեր է ձեռնարկվում արտաքին ճակատում, ինչ քայլեր է ձեռնարկվում անվտանգության ոլորտում, ինչ քայլեր են ձեռնարկվում ընդհանրապես երկրի ներսում։
Եթե որևէ մեկը գա եւ կասի, որ գիտեք, այս ուղղությամբ այսպեսի լուրջ աշխատանք է տարվում, ես միգուցե ներողություն կխնդրեմ, բայց այս իրավիճակի ընդհանուր գնահատականը եւ իմ վերլուծությունը, որը բխում է վերջին 1 տարվա այս իրադարձությունից, ցույց է տալիս, որ իրականում մենք այսօր շատ ավելի վատ իրավիճակում ենք, քան նույնիսկ պատերազմի ամենածանր պահերին։ Երկիրը դիմադրության առումով, դիմադրողականության առումով այսօր ունի մեծ խնդիրներ եւ այս իշխանությունը որևէ լուրջ քայլ չի ձեռնարկում այս իրավիճակի մասով գոնե լուծումներ գտնելու հարցում։ Սա բխում է ոչ միայն իշխանության հնչեցրած հայտարարությունների առաջ բերած օրակարգերից, այլ նաեւ հանձնաժողովին, դուք հանձնաժողովին հաղումներ եք անում 4, այսօր 5-րդ նիստը արտահերթ պետք է տեղի ունենա։ Եթե հետևել եք որոշակի մանրամասներում, կտեսնեք, չկա հանձնաժողովի նիստ, որտեղ ես չբարձրաձայնեմ այն խնդիրները, որոնք իրականում մեր օրակարգն են, բայց իշխանությունն ասում է ինչ եք ուզում մեզանից։ Մենք ունենք այլ օրակարգ, գնում ենք այլ օրակարգով եւ այսպիսի հարցերով իշխանությունը արդեն իսկ ցույց է տալիս, որ ինքը թքած ունի եւ քաղաքացու անվտանգության վրա եւ առասարակ այս երկրի վրա։ Ես ուզում եմ ձեր բանաձևը ստանալ նույն այդ միջանց կոչվածի շուրջ իսկապես ռազմական սպառնալիքը շատ մեծ կարող է լինել, որովհետև ինչ են անում ադրբեջանցիները եւ թուրքերը ստեղծում են իրավիճակ եւ հետո ասում են դե եկեք քննարկենք, առևտրի սակարկման թեմա են դարձնում մեր տարածքները, օրինակ Սյունիքում, Գեղարքունիքում, այն տարածքները, որ օկուպացրել են մինչ այժմ եւ չի հաջողվել նրանց այնտեղից դուրս մղել։ Հիմա այստեղ հարց է առաջանում, դիվանագիտական քաղաքական գործիքներով պետք է այդ սպառնալիքը չեզոքացվի, միջանցքի պահանջի եւ հավանական ռազմական սցենարի, թե չգիտեմ, կա օրինակ այլ սցենար մեր զինված ուժերում ունենալ ստորաբաժանումներ, որոնք եթե ոչ լայնածավալ, ապա գոնե իրավիճակային այդ խնդիրները կլուծեն, հրդեհները կմարեն, որն է ձեր բանաձևը։ Տեսեք, երկու ուղղությամբ աշխատանքն էլ այսօր անհրաժեշտություն է։ Արտաքին ճակատում մենք ունենք երկու խնդիր։ Առաջինը նվազեցնել հավանականությունը ռազմական գործողությունների, երկրորդը մեր քայլերը միջազգային հանրության համար դարձնել հնկալելի։ Երրորդ ճակատը դա արդեն անվտանգությունն է, երբ որ ես խոսում եմ անվտանգության մասին, դա չի ենթադրում միայն պաշտպանության նախարարությունը, որովհետև օրինակ մենք ունենք հատվածներ, հատկապես Գորիս, Կապան եւ մինչեւ Մեղրի այդ ճանապարհ հատվածին է վերաբերում, որտեղ տարբեր հատվածներում ծառայություն իրականացնում նաև ԱԱԾ սահմանապահ զորքերը։ Այս իրավիճակում պետք է հասկանալ այն ռեսուրսները, որոնց տիրապետում են այդտեղ ծառայություն իրականացնող ուժերը, պետք է հասկանալ այդ ուժերը խնդիր ունեն կամ հնարավորություն են միայն ապահովելու պայմանական խաղաղ ժամանակներում մարտական հերթապահությունը կամ սահմանապահ ծառայությունը, թե ի վիճակի են նաև լուծելու այլ խնդիրներ։ Ես իհարկե պատրաստ եմ շատ ավելի մանրամասն խոսելու, թե նրանք ինչի են ունակ, ուղղակի տարբեր նկատառումով չեմ ուզում այսօր շատ ավելի բաց տեքստով խոսել, բայց հավաստիացումները, որոնք պետք է ավելի առարկայական են իշխանության կողմից, որևէ ձևով չեն ներկայացվում, չկան էլ որ ներկայացվեն։ Որ մենք պատրաստ ենք այդ սցենարի եւ կարող ենք չեզոքացնել հավաստիացում այդ մասին։ Թող պատրաստ չլինեն այս պահին այս սցենարին։ Մենք տեսնենք, մենք էլ չէ, թող հասարակության գոնե նեղ խմբերը, նեղ փորձագիտական խմբերը, ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովը, վերջը որոշակի գոնե սահմանափակ թվով մարդիկ տեսնեն, որ այդ պատրաստ լինելուն կամ հակառակորդին զսպելուն ուղղված գոնե աշխատանքներ լրջորեն իրականացվում են։ Այսօր մենք ունենք ցավալիորեն եմ սա ասում, միակ գործոնը, որ այսօր կանխում է թուրք-ադրբեջանական ագրեսիան, դա այս ռեգիոնի մյուս խաղացողների, Իրանի եւ Ռուսաստանի կենսական շահերն են, որոնք որևէ ձևով չեն ենթադրում ադրբեջանական թուրքական այդ ճանապարհի Սյունիքի միջոցով ճանապարհի հաստատում։ Ճանապարհ նկատի չունեմ ես միայն միջանցքի։ Եթե այսօր այդ հնարավորություն տար ռեգիոնալ իրավիճակը, այսինքն այդ բարենպաստ պայմաններներ Թուրքիա եւ Ադրբեջանի համար, նրանք առանց բանակցության միանգամից խփելու են եւ Սյունիքը միանգամից փոկելու են։ Կրկնում եմ, մեր համար բարեբախտաբար սա տեղի չի ունենում, որովհետև կա ռուս-իրանական նաև շահերը այս տարածաշրջանում, կա կոնկրետ Սյունիքում,
ինչը ենթադրում է դրա անխափան կապի ապահովումը։ Որոնք կարող են փոխվել։ Որն է այն երաշխիքը, որ չի փոխվելու։ Միանշանակ ես նույնիսկ շատ կասկածում եմ, որ Հայաստանը լրջորեն աշխատանք է տանում Իրանի, Ռուսաստանի հետ, շատ ավելի երկարաժամկետ կտրվածքով շահերը համադրելու եւ ընդհանուր այդ շահերի տրամաբանության մեջ գործելու համար։ Դուք երբ ասում եք, պարոն Աբրամյան, որ Ռուսաստանը չի ուզում, հա, այդ միջանցքը ստանան թուրքերը եւ ադրբեջանցիները կամ ճանապարհը, եթե այդպես ձևակերպեք, բայց նույն Ռուսաստանի Դաշնության նախագահն էր ասում, որ նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստը ինքն է գրել, իսկ այնտեղ շատ կոնկրետ կետ կա, որով Ադրբեջանը պետք է կապվի Նախիջևանի հետ եւ այդ ճանապարհը պետք է հսկեն ռուսական ԱԴՑ-ի զորքի, այսինքն իրենք էլ որոշակի շահագրգռվածություն ունեն եւ այն հենքը անվտանգային, որի վրա մենք հույս ենք դնում, կարող է այդ հարցակման, հավանական հարցակման դեպքում չգործել, որովհետև նույն ռուսները հսկելու են այդ ճանապարհը, չէ՞, այսինքն մեզ համար ստեղծվի մի իրավիճակ, երբ մենք կրկին գնանք խնդրենք, ասենք լավ, եկեք, տալիս ենք այդ միջանցքը ադրբեջանցիները հարձակվել են տանկերով, ենթադրենք այդ 10 կամ 20 կիլոմետրը, չգիտեմ, Նախիջևան ձգվող վերցրել են ռուսներ, եկեք գոնե դուք պաշտպանեք։ Այսինքն մենք այդտեղ էլ լիակատար պետք է հույս չունենանք, որ գիտեք, բանա ռուսները արգելակելու են, էլի իրենք ունեն շահագրգռվածություն, սա եւս պետք է չէ գնահատել։ Տեսեք, դա երկու խնդիր, ինչ է ուզում Ադրբեջանը եւ ինչ է կոմպրոմիսային առաջարկում Ռուսաստանը եւ որտեղ ենք մենք ընդհանրապես։ Նույնիսկ եւ խոսում եմ մասին, որ օրինակ ռեգիոնալ ապաշրջապակման շրջանակներում ճանապարհներ են բացվելու, այդ ճանապարհների հարցը եւս ծանր քննարկումների առարկա է, որովհետեւ օրինակ Թուրքիան, Ադրբեջանը ուզում են ստանալ Մեղրիով, որը նախ սովետական ժամանակահատվածում գործել է եւ ճանապարհը այդտեղով է անցել, ուզում են ստանալ օրինակ Ակնա, Ստեփանակերտ, Գորիս, Սիսիան ճանապարհով եւ այլն եւ այլն։ Օրինակ Ռուսաստանի մոտեցումները այս հարցում դեռևս տարբերվում են եւ համընկնում են այսօր Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Եվ կա երրորդ խնդիրը, որ պետք է հասկանանք, որ ցանկացած պարագայում, նույնիսկ եթե մեզ սատար են կանում մեր բարեկամները, մեր դաշնակիցները, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է ուժեղացնել իր անվտանգության համակարգը, ցանկացած պետության հետ հարաբերությունում, կլինեն թշնամիներ, դաշնակիցներ, բարեկամներ եւ այլն, գտնվել արժանապատիվ հարթության մեջ։ Քանի մենք մեր խնդիրները չենք լուծում կամ գոնե մեր հնարավորությունների շրջանակներում այդ հարցը չենք լուծելու, բնական է, որ ցանկացած պետություն շարժվելու է բացառապես իր շահերի շրջանակներում եւ մենք ունենալու ենք այն, ինչ որ մնացածների որոշումների արդյունք է լինելու։ Եվ այս իրավիճակում կրկին կարևորելով եւ Իրանի հետ մեր հարաբերությունը, որտեղ մեծ թվով կետերում դրանք հատվում են եւ մենք շահերի ներդաշնակեցման նույնիսկ առանց որևէ քննարկումների ունենք կետերը եւ Ռուսաստանի հետ, մենք պետք է հասկանանք, որ ցանկացած պարագայում այդ բեռը մենք մեր մասով ինքներս պետք է տանենք, որևէ ձևով չփոխանցենք ուրիշներին, որովհետև ցանկացած երկիր ինչպես էլ առաջնորդվի այդ պայն ինչ շահեր ունենա, բնականաբար առաջնորդվում է իր երկրի պետական եւ ազգային շահերի, որոնք ինչ որ կետում կարող են քոնի հետ չհամաձայնել։ Այո, սուվերեն անվտանգության, ազգային անվտանգության սեփական համակարգը, սեփական ռեսուրսով։ Ես հիշում եմ Սերժ Սարգսյանը մի հայտարարություն արեց պատերազմից հետո հարցազրույցեր, որտեղ այսպիսի մի հարցադրում էր անում, իշխանություններն մեղադրում էր, որ ինչու ՀԱՊԿ-ի գործընկերներին չդիմեցիք, որպեսզի գան Տավուշի սահմանին կամ այլ սահմաններում իրենք հերթապահեն կամ այդ պաշտպանությունը վերցնեն, այդտեղի զորքը տանենք Արցախ։ Իսկապես դուք ես այդ հայտարարությունը ընկալեցի որպես կշտամբանք նույն ՀԱՊԿ-ի հասցեն, որ դուք այն դաշնակիցները չեք, որ Հայաստանի Հանրապետությունը նման դժվարին իրավիճակում դիմի ձեզ։ Ես անկեղծ ասած ոչ թե դա իշխանությանը կշտամբանք ընկալեցի, այլ ՀԱՊԿ-ին ուղղված, որ Հայաստանը նման իրավիճակում անգամ չի դիմում ձեզ եւ ես հիշում եմ նույն Սերժ Սարգսյանը բավականին կոշտ էր խոսում ՀԱՊԿ-ի գործընկերների հետ այն իմաստով, որ նույնիսկ չեք զանգահարում այդ միջադեպերից հետո հարցնելու ինչ տեղի ունեցավ եւ այլ։ Սա նշանակում է, որ մենք ունենք ընդհանուր, արդյոք այդպես է, իմ ընկալումը ճիշտ է, ընդհանուր ընկալում, որ մեկ կենտրոնի վրա հույս դնելը անվտանգության
ճարտարապետությունը կառուցելիս կարող է կատաստրոֆիկ բացասական հետևանքներ ունենալ եւ որն է մեր այլընտրանքը այս բaragայում։ Տեսեք, արեք առաջին մասից գանք ձեր հարցադրման, որն էր այդ ժամանակվա մեր խնդիրը եւ ավելի բացվածքով ինչ էր առաջարկում Սերժ Սարգսյանը։ Նպատակը հետեւյալն էր։ Տեսեք, երբ ադրբեջանական զորքերը մոտեցան Կովսականին եւ մոտեցան արդեն դեպի Մեղրի կամ Գորիսի ուղղությամբ, Հայաստանի իշխանությունները դիմեցին Ռուսաստանին, ելնելով հայ-ռուսական հարաբերություններով եւ պայմանագրային այդ բազայով, խնդրեցին պաշտպանություն իրականացնել սահմանի այդ հատվածում։ Դրանից հետո ռուսական 100-րդ ռազմաբազան տարբեր ստորաբաժանումներ տեղակայեց Մեղրի հատվածում, Կապանի հատվածում, Կապան-Գորիս հատվածում եւ Գորիսում, այսինքն այն հատվածներում, որտեղ կարող է լինել ադրբեջանական ճեղքում։ Հիմա նույն այդ պայմանագիրը ենթադրում է հնարավորություն է տալիս Ռուսաստանի պաշտպանությունը կամ Ռուսաստանի աջակցությունը ենթադրել Հայաստանի Հանրապետության ողջ սահմանին։ Սերժ Սարգսյանի ասացի բացվածքը հետեւյալն էր. հնարավորություն տալ դիմել Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը Տավուշի հատվածում նաև տեղակայում աներ իր ստորաբաժանումների, այս դեպքում 102-րդ ռազմաբազայի, ինչ է հնարավորություն կտար այդ հատվածում այդքան ուժեր, հայկական զորքեր չտեղակայել որևէ սպառնալիքի համար եւ այդ ողջ մարտունակ կորպուսը, բանակային կորպուսը տեղափոխել Արցախ, իսկ Տավուշի կորպուսը տարբեր իրավիճակներում ցույց է տվել իր բարձր մարտունակությունը եւ այս իրավիճակում այդ կորպուսի ներգրավումը Արցախում ռազմական գործողություններում կտրուկ իրավիճակ փոխելու մեծ հնարավորություն ուներ։ Հիմա եթե գանք երկրորդ մասին ձեր հարցադրման կապված անվտանգային ճարտարապետության հետ։ Տեսեք, նախ պետք է Հայաստանը աշխատի, բանակցի եւ հասկանա, ում հետ ունի շահերի համադրում եւ ում հետ է հնարավորություն տալիս հարաբերությունը շատ ավելի խորը մակարդակի հասցնել։ Ինչ վերաբերում է անվտանգային ճարտարապետությանը, այս մասով պետք է մի կարևոր առանձնահատկություն ֆիքսել։ Երբ որ դու որևէ երկրի հետ գտնվում ես այս կամ այն խորությամբ ռազմավարական կամ բարեկամական հարաբերությունների մեջ, 3-րդ, 4-րդ, 5-րդ երկրի հետ այդ բնագավառում համագործակցություն սկսելը կարող է հակասել քո մյուս գործընկերների շահերին։ Սա ենթադրում է բավականին նուրբ աշխատանք, այսինքն աշխատանքի ծավալը ըստ էության Հայաստանի համար շատ ավելի մեծ է, քան կարելի է պատկերացնել։ Բայց ներեցեք, մենք էլ ունենք մի փորձ, երբ Ռուսաստանը միլիարդավոր դոլարների զենք է վաճառել Ադրբեջանին, չնայած Սերժ Սարգսյանի իշխանության քննադատություններին, չնայած քաղաքացիական սեկտորից քննադատություններին, ընդդիմադիրների եւ բարձրաձայն է ասվել Մեդվեդևը, երբ որ պատերազմից հետո եկավ Հայաստան, ես հիշում եմ, նույն Սերժ Սարգսյանը ասում էր, որ այստեղ ցավ ենք ապրում, որ մեր զինվորները մանում են ռուսական զենքից։ Այսինքն ինչու մենք պետք է այսպես մինչև վերջ հավատարիմ լինենք, երբ մեր նկատմամբ այդ հավատարմություն չկա։ Տեսեք, այստեղ զուտ հավատարմության խնդիր չէ։ Խնդիրը հետևյալում է։ Եթե վերցնենք բուն 2021 թվականը եւ մեր շրջանակը հնարավոր համագործակցության, բարեկամների եւ այլն, մենք պետք է հասկանանք այն շահերը եւ այն մոտեցումները, որոնք կապված են ողջ ռեգիոնի հետ, բնականաբար քաղաքական իրավիճակում չես կարող գոնե դու քո վերլուծության համար գիտակցել Ռուսաստանի շահերը Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ կամ այդ շահերում կդրուկ հակառակ զարգացումները եւ բնական է որ իրավիճակում այն մասով նաեւ որը Սերժ Սարգսյանը ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ դեպքերում չի կարողանում հասկանալ թե ինչու է ռուսական զենքերով օրինակ կրակ բացում Քաղաքական տեսանկյունից բնական է որ իրավիճակը մի փոքր ուրիշ է եւ դու փորձում ես նաեւ հասկանալ նաեւ հրաապարակային դիմադրելով դրան կամ հրաապարակային նաեւ քննադատություն հնչեցնելով բայց դու քո վերլուծություններով փորձում ես հասկանալ թե ինչ կլինի օրինակ եթե Ռուսաստանը միակողմանից սկսի միայն աջակցությունը ապահովել ես իհարկե չեմ էլ կարծում որ հիմա հավասարաչափ է այդ աջակցությունը միանշանակ որ Հայաստանը շատ ավելի մեծ սատարում աջակցություն ունի քան օրինակ Ադրբեջանի հետ հարաբերություններում է, որտեղ եթե Ադրբեջանով կա տնտեսական որոշակի խնդիրներ,
կան որոշակի սպառազինության մատակարարումների հարցեր, կա Թուրքիայի ազդեցությունը եւ ինչու՞ չէ նաեւ Իսրայելի ազդեցությունը այստեղ որոշակի կանխելու կամ թույլ չտալու ընդլայնվելու առումով, ապա Ռուսաստանը ուզենաց թե չուզենաց փորձելու է Ադրբեջանի հետ կամուրջները չայրել եւ որոշակի հարթությունում գոնե այդ համագործակցությունը ծավալել։ Մեր խնդիրը գիտեք ինչումն է։ Մենք փորձում ենք կամ շատ դեպքերում չենք անում այն ինչ ինքներս մենք պետք է անենք մեր երկրի համար, սկսած տնտեսությունից, վերջացած անվտանգությունից եւ այլն, բայց ամեն այդ խոցելի ճգնաժամային իրավիճակներում բաներ կա, որ հաշվի չենք առնում եւ սպասելիքներ կան, որոնք որևէ ձևով արդարացված չեն։ Նույն ՀԱՊԿ-ի պարագայում, երբ որ մենք խոսում ենք, այսօր կարևորագույն հարցն է մեր հասարակության համար հստակեցնելու։ Ի վերջո, որ դեպքում է ՀԱՊԿ-ն որևէ ձևով միջամտություն կամ ներկայություն ապահովելու մեր տարածաշրջանում։ Այս հարցի պատասխանը չկա, որովհետև Հայաստանի համար տարբեր պաշտոնյաներ նույն հարցի շուրջ ունեն տարբեր գնահատականներ եւ տարբեր մոտեցումներ, եւ բնական է, որ այս իրավիճակում Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար դա շարունակելու մնալ չընկալելի։ Միգուցե քաղաքական իմաստով կան բաներ, որոնք ակնհայտ են, բայց բնական է, որ հասարակության լայն շերտերի համար դրանք կարող են ընկալելի չլինել։ Շատ հաճախ վերջին հարցը հաշվի չի առնվում այն միջավայրը, որում Հայաստանը գտնվում է, ծայրահեղ են, հա, մի դեպքում Հայաստանը կործանվում է, մենք այլևս գոյություն չունենք, մյուս դեպքում էլ մենք էլի թուրքերին ու ադրբեջանցիներին մի օրում կհաղթենք, եթե ահաբեկիչները չգային։ Այսինքն երկուսն էլ ոչ տրամաբանական շարադրանքի արդյունք են, բայց նույն Ադրբեջանն ու Թուրքիան, պարոն Աբրամյան, միաձուլում են իրենց անվտանգային համակարգերը։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունում ստեղծվում է Ադրբեջանի հրամանատարական ինչ-որ օպերատիվ խումբ։ Նրանք կրթական համակարգերն են, այսինքն ադրբեջանցիներն ՆԱՏՕ-ական չափանիշներով են այնուամենայնիվ իրենց կադրերին պատրաստում Շուշի հռչակագիր կոչվածում ինչ ասվեց, որ երրորդ երկրի հարձակման պարագայում իրար աջակցելու են, հա։ Եթե այս պատերազմում որոշակի փորձում են քողարկել Թուրքիայի մասնակցությունը, բայց դա էլ էր երևում, երբ որ Սադիկովին գլխավոր շտաբի պետին հեռացրին Ադրբեջանի բանակի եւ կան նաեւ վկայություններ, որ հենց թուրք հրամանատարներն են շատ դեպքերում այդ ռազմական գործողությունները վերահսկում կամ անցկացնում։ Մենք ինչ հակախաղ ունենք, արդեն ոչ թե ադրբեջանական, այլ Թուրքիայի եւ Ադրբեջանի այս միասնական ռազմական մեքենայի դեմ, որը մեծ սպառնալիք է։ Տեսեք, ըստ էության սրա մի մասին մենք նախորդ հարցերում անդրադարձանք մեր անալիքների մասով։ Այստեղ կա երկու հարթություն։ Առաջինը թե իր ունեցած ռեսուրսների հնարավորությունների պայմաններով ինչ է անում Հայաստանը իր անվտանգության համակարգի ապահովման, ընդ որում այդ ապահովումը չի ենթադրում այն մոտեցումների սկզբունքները, որոնք մենք ունեցել ենք 2, 3, 4 կամ 10 տարի առաջ։ Իրավիճակային փոփոխությունները ենթադրում են դրա տրամաբանության ներքո զինված ուժերի զարգացում, դրա հիման վրա հարձիականացում։ Եթե ժամանակին մեր առաջնահերթությունը պայմանական 500 տանկ կամ մեկ այլ միջոց միավոր ունենալն էր, ապա այս պարագայում միգուցե այդ խնդիրները արժե լուծել, չգիտեմ, 30 տանկի արկայության, բայց ավելի շատ անօթաչու թռչող սարքերի հակաօդային պաշտպանության միջոցների, հատուկ նշանակության ստորաբաժանների միջոցով եւ այլն։ Գլխավոր խնդիրը իմ համար հետեւյալն է. արդյոք Հայաստանում կան պաշտոնյաներ, պատասխանատուներ, ովքեր մեր անվտանգային համակարգի պատասխանատուներն են, սկսած Նիկոլ Փաշինյանից վերջացած տակի շարքերում կանգնած տարբեր դեմքերից, որոնք նախ գիտակցում են իրավիճակի լրջությունը, երկրորդ գիտակցում են այդ քայլերը անելու, ըստ ուղղությունները անելու եւ ավարտին հասնելու այդ կարեւորության մասին։ Ցավոք ես դա չեմ տեսնում։ Երկրորդ հարթությունը հասկանալ, ի վերջո մենք ինչպիսի խորը կամ մեր համար ինչպիսի ավելի էֆեկտիվ դաշտում կարող ենք բերել Իրանի հետ, Ռուսաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ կապված նրանից թե որտեղից ինչ տրամաբանության ներքո կամ շրջանակներում կարող ենք այդ համագործակցությունը իրականացնել, հնարավորություն ստանալ անվտանգային տարբեր երաշխիքներ ստանալու, հնարավորություն ստանալու Ադրբեջանին վերադարձնելու բանակցությունների սեղան, այսինքն ճակատը շատ մեծ է։ Ցավոք մենք խոսում ենք կարևոր անելիքների մասին, մենք խոսում ենք կոնկրետ ուղղությունների կամ կոնկրետ աշխատանքների մասին,
Բայց երբ որ մենք գալիս ենք վերադառնում ենք մեր իրականություն եւ տեսնում ենք թե ովքեր են դրա իրականացնողները, ցավալիորեն ես այս մասով միայն կարող եմ խորը հիասթափություն փոխանցել, որովհետեւ ամենալավ ծրագրի պարագայում, ամենալավ ռեֆորմի պարագայում այս մարդիկ ուղղակի վիճակի չեն դա իրականացնելու։ Թեման այնպեսին է, որ կարող ենք էլի այսպես ցալքերի անդրադառնալ, բայց այսքանով ավարտենք։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում հյուրընկալել ենք ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրամյանին։